Ելակետ ԳՏՄ-ը շարուն ակում է ներկայացնել հայրենական արտադրության լավագույնը Հայաստանում շարքը։ Այս անգամ հարցումներ ենք իրականացրել մեր հայրենակիցների շրջանում, թե հայրենական արտադրության տոմատի մածուկներից որն են նախընտրում։ Նշենք, որ հայաստանյան շուկայում տեղական արտադրողների կողմից սպառողին առաջարկվող տոմատի մածուկների լայն տեսականի կա, որոնք էլ հավանության են արժանացել և բնականաբար օգտագործվում են տարբեր կերակրատեսակներ պատրաստելիս։ Հարցումներ իրականացրելիս մեր համակարգախացիները իրենց նախապատվությունը տալիս են հետևյալ արտադրողներին. Արարատ, Artfood և MAP ընկերություններին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։